Եսի մեջ էսպիսի գաղափարն էի, որ աստվածին սուրբ հոգով մկրտվելու ժամանակ, ինչպես շատերը տարբեր վկայություններ էին արել, որ ինչ-որ մի հատ ջերմություն էին զգացել կամ չգիտեմ, ինչ-որ մի հատ կարծես փափուկ ինչ-որ մի բան էր իջել իրենց վրա կամ աղավնի էին տեսել եւ այլն, ամենատարբեր ձևերով էին նկարագրում ընդհանրապես մարդիկ իրենց սուրբ հոգով մկրտվելու ապրումները, եւ ես դրանցից մեկի նման էի մտածում, որ պետք է լիներ։ Եվ ահա քույրիկը երբ որ խոսեց երրորդ անգամ, ասեց, խոսելու ժամանակ հանդիմանություն ստացա Աստծուց, որովհետև մամիկոն եղբայրն ասում էր, այո եղբայր ջան, այս բոլոր ժողովուրդն ասում են, որ դու պետք է լեզուներով խոսես, ինչի՞ չես լեզուներով խոսում դու։ Վկայում են, որ Աստված քեզ Սուրբ Հոգով է օծել, դու Սուրբ Հոգի ունես քո մեջ։ Ես էլ ասում էի, ես չգիտեմ ինչն է պատճառը, բայց երբ որ այդ քույրիկը հերթական անգամ մեր աղոթքից հետո ասաց, որ իրոջ հանդիմանությունն էր, որ իմ միտքը ինչ շատ է խանգարում, մանավանդ 86 թվականին էլ ինձ համար եղել էր այդպիսի մարգարեություն, որ Տերն ասել էր, ես ուզում եմ, որ դու քո մտքով չշփոթվես, ես հասկացա, որ իմ հոգևոր կյանքի ամբողջովին Աստծուն վստահելու և նրան հանձնվելու խնդիր ունեմ, և իրապես իմ միտքը շատ ակտիվ է, և ես իմ մտքով եմ ուզում կառավարել իմ հոգևոր կյանքը։ Ստացվում էր մի բան, որ իմ կյանքում կարևոր մի բան արգելում էր Աստծուն գործելու, իսկ ինչն էր այդ կարևոր բանը։ Աստուխոսն ասում է, որ Աստված իրեն հնազանդ լինողներին Սուրբ Հոգին է տալիս, և այստեղ հնազանդ լինելու խնդրում ես զգում էի, որ ամբողջովին ընծայվելու խնդիր ունեմ ես, որպեսզի Աստված ինձ տիրի, Աստված ինձ նվաճի, և ինչպես գրված է, ինչպես հոգին խոսել կտար։ Շատ հաճախ մենք մտածում ենք, որ մենք պետք է հոգուն խոսել տանք, բայց գրվածն ասում է, որ ինչպես հոգին խոսել կտար, որպեսի հոգին իմ մեջ խոսի, ես ունեմ մի օրգան լեզու, որը պետք է իրան տրամադրվի այդ պահին, և ինքն ինչպես ուզում է պետք է օգտագործի։ Եվ գոհություն Աստծո, որ քույրիկի այդ հանդիմանությունից հետո ես միտք առա և հասկացա, որ իրապես ես լիարժեք կերպով իմ մարմնի այդ անդամը լեզուս իրեն չեմ վստահել, չեմ հանձնել։ Վերջին հերթական աղոթքի ժամանակ, երբ որ ամբողջովին իմ ներսում այդ հավատքով ես Աստծուն հանձնված լինելու խնդիրը իմ կյանքում տեսա լուծված, այսինքն տեղի ունեցավ իմ ընծայման հարցն ամբողջովին, նաև այս պարագայում, որ հիմա Տերը պիտի սկսի իմ հետ խոսել, Տերը պիտի իմ միջից խոսի, իմ լեզուն սկսեց փոխվել, և ես սկսեցի խոսել օտար լեզուներով։ Բայց ոչ մի ինչ-որ ասենք ջերմություն, ինչ-որ մի սավանի իջնել կամ չգիտեմ տարբեր ինչ-որ ապրումներ չունեցա, պարզապես լեզուս փոխվել է, և ես հիմա խոսում եմ ուղղակի իմ շուրթերը օտար ինչ-որ բարեր են արտաբերում։ Աղոթքը վերջացնելուց հետո բոլորը շնորհավորում էին, ուրախ էին, որ վերջապես ես սկսեցի լեզուներով խոսել, բայց հիմա տեղի ունեցավ իմ կյանքում երկրորդ ավելի ոչ պակաս հզոր այդ փորձությունը։ Կասկածներ, սկսեցի իմ մտքի մեջ ունենալ բավականին մեծ հարձակումներ հակառակորդից, որ գուցե սա դու ես անում, գուցե սա ուղղակիորեն մի վիճակ է, որը դու ուղղակի ետ չմնալու համար միստերից ինքդ ես անում։ Մի խոսքով ամենատարբեր մտքերով այդպես ռմբակոծում էր հակառակորդը իմ մտքի մեջ իր գործը նորից աղերման կատարում էր։ Աղոթքը արդեն վերջացրել ենք, ես ու մամիկոն եղբայրը պիտի դուրս գայինք, և ներս մտավ Պավել եղբայրը։ Պավել եղբայրը ներս մտավ, որպեսզի իր համար էլ աղոթք լինել, որովհետև մենք երեքով մեքենայով պետք է շարժվենք դեպի նոր հաճ, որտեղ պետք է լիներ ավետարանչական ժողով։ Մենք Արձոնի խաչմերուկում դիմավորեցինք Աբովյանից եկող եղբայրներին, միասին պետք է արդեն շարժվեինք և գնայինք նոր հաճին, որտեղ պետք է լիներ ավետարանչական ժողովը։ Մամիկոն եղբայրը շուր եկավ և Սամուել եղբորն ասեց, որ ձեր եղբայրը մկրտված է եղել Սուրբ Հոգով ու դուք չեք իմացել։ Պավել եղբայրն էլ հաստատեց, ասեց, եղբայրներ, անկեղծ ասած ես դրանում որևէ կասկած չունեի, որովհետև եղբոր համարձակություն ավետարանչության մեջ ինձ համոզում էր, որ ինքը անհնար է Սուրբ Հոգով մկրտված չլիներ։ Այնուամենայնիվ Մամիկոն եղբայրը մի շատ, այդպես կարող եմ ասել, իմաստուն քայլ կատարեց, ասեց, իջնենք մի հատ Արձանի գյուղ, Սերաֆիմ եղբորենց տուն, մի հատ աղոթք անենք, նորից շարունակենք մեր ճանապարհը։ Մենք իջանք Սերաֆիմենց տուն, հենց դա իմ սրտի ուզածն էր, որ նորից աղոթք անեմ, իսկ այդ ընթացքում կարծես իմ մեջ անընդհատ այդ լեզուներով խոսում եմ, որպեսզի չմոռանամ։ Սերաֆիմ եղբորենց տուն գնացինք, ծունկի եկանք և աղոթք արեցինք, բայց էլի աղոթքը այդպես շատ առատապես չէր արտահայտվում իմ մոտ, բայց լեզուները կային։ Վերջապես գնացինք ժողով,
Երկու ֆրունզ եղբայրն էր, Պավել եղբայրն էր քարոզելու, Հրանտ եղբայրը եւ ես պիտի քարոզեի։ Եվ բավական մեծ թվով ժողովուրդ էին հավաքվել, նաեւ Աբովյանի եկեղեցու անդամները։ Եվ պաշտամունքը ավարտելուց հետո արդեն ամբողջ եկեղեցով մեկ նուրը տարածվել էր, որ Կամո եղբայրը լեզուներով է աղոթում, դա մի հատ մեծ իրադարձություն էր։ Շատերը մոտենում շնորհավորում էին մեծ ուրախությամբ, այդպես որ իսկապես Աստված վերջապես ինձ իր հոգով է լցրել, իսկ որոշները այդպես մի տեսակ իրենց զգաստ պահելով ասում են՝ «Միչև չստուգվի եղբայրը, մենք չենք ընդունի իր մակրությունը»։ Սա էլ կարգ էր եկեղեցում, որ պետք է անպայման եկեղեցու առաջնորդի հետ աղոտ քարվեր առանցին, որպեսզի նա հաստատեր, ես մկրտված եմ Սուրբ Հոգով թե ոչ, տվյալ դեպքում Սամվել եղբոր հետ պետք է լիներ այդ աղոտքը։ Վերջապես, երբ որ պաշտամունքը վերջացրինք, մենք հետ էինք վերադառնում և ավտոբուսից իջել էինք, արդեն տուն էի ուզում գամ, Սամվել եղբայրն ասեց՝ «Եղբայր, երեկոյան մեր տուն կգաս»։ Ասեցի՝ «Հենց հիմա եմ գալու եղբայր, երեկոյան ես չեմ կարող սպասել, իմ համար արդեն օրհասական մի կարծես իրավիճակում հայտնված լինեի, որ կամի խնդիր էր, որովհետև էլի եմ կրկնում, բավականին մեծ հարվածներ է իմ շունչը կրում հակառակորդից և ես շտապում էի այդ հարցը հանգուցալուց էլ»։ Եղբորն ասացի, որ ես հիմա եմ ուզում ձեր տուն գալ, և մենք հիմա, ես ուզում եմ, որ հիմա աղոթքանենք ձեր տանը։ Գնացինք իրենց տուն, ինքը տանը հյուր ուներ, ասեց՝ «Հիմա հյուրիս ճանապարհեմ, ես վերև կբարձրանամ»։ Մինչև ինքը վերև պիտի բարձրանա, ես միած սենյակ կար, որտեղ իր առանձնասենյակն էր, ես մտա այդ սենյակ, դուրը գոցեցի ու ծունկ եկա ու դիմեցի՝ «Օ Աստված, եթե իրականում դու ինձ Սուրբ Հոգով ես մկրտել, դու ինձ Սուրբ Հոգով լցրու, ես ուզում եմ, որպեսզի ինչպես խոսքդ է ասում, որ կենդանի ջրի գետեր պիտի բխեն, ես ուզում եմ դա»։ Այս ասելն էր, որ կրակը, հրաբուխը և այն էլ ամբողջովին իմ ներսից սկսեց արտահայտվել։ Ես բավականին բարձր ձայնով, ես զգացի, որ նույնիսկ ձայնս էլ փոխվել էր, և հստակ հասկանում էի և գիտեի, որ դա հրեաների լեզվով եբրայերեն քահանայապետական երգ էր, որ ես սկսեցի երգել։ Փառաբանում էի Աստծուս, մեծարում էի իմ տիրոջը, և այդ բավական երկար քաշեց, որովհետև եղբորը կարծես դրսում դեռևս հրաժեշտի այդպես ասած խնդիր կար, շուտ չէր ինքը վերև բարձրանում, հանկարծ իմ միտքը եկավ, որ շուտով վերև կգա, բայց ես ամբողջ մարմնով մեկ արդեն լցվել է Սուրբ Հոգով և կարծես թե ցնցվում էի, և երբոր եղբայրը եկավ, ասեց՝ «Եղբայր, մի կտոր հաց ուտենք, հետո կաղոթենք»։ Ես ընդամենը ձայնում նույնիսկ համարյա բան չարի, ձեռքով ուղղեցի, ասեցի՝ «Արի սենյակ»։ Եղբայրը եկավ սենյակ, ինքը հասկացավ, որ ծունկի պիտի գանք, և աղոտ կարեցինք այդ առաջվանից էլ ավելի բարձրաձայն, ես սկսեցի լեզուներով աղոթել և սկսեցի փառաբանել Աստծուն։ Անմիջապես զանգեց եղբայրներին, սա մեծ իրադարձություն էր եկեղեցում, եկեղեցու անդամների թիվը շատ չէր այդ ժամանակ, ասեմ, հրավիրեց եղբայրը մյուս եղբայրներին ավակ, և մենք սկսեցինք միասին իրոք աղոտ կանել և սեղանի շուրջ իրոք ճաշակել նաև տիրոջից հասցրած մեզ։ Փառ տվեցինք Աստծուն այդ ամենի համար։ Իհարկե, Սուրբ Հոգով մկրտվելու պահը դարձյալ իմ համար մնաց անորոշ, բայց սա չի նշանակում, որ Սուրբ Գրքի վարդապետության համաձայն ես ասում եմ այն, որ կարող են մարդիկ մկրտված լինել Սուրբ Հոգով և լեզուներով չխոսել։ Ես ընդամենը բացատրեցի, որ սա սպեցիֆիկ առանձնահատուկ մի երևույթ էր և դրա պատճառը ես էի։ Ես էլի եմ համարում, որ իմ մկրտությունը եղել է հենց այն ժամանակ, երբ մայրս տեսավ այդ նշան, որ Սուրբ Հոգին կրակել լեզուներով, լեզուների տեսքով իջել էր իմ վրա։ Բայց քանի որ ես իմ շունչս և իմ էությունը խանգարել էր տիրոջը, բավական ժամանակներ դրանք չէին արտահայտվել, չնայած նորից եմ կրկնում, ես մոտավորապես 6 տարի ավետարանչություն եմ արել, 6 տարի գրեթե ավետարան եմ քարոզել, սակայն ասենք լեզուներով այդպես էլ առատապես այդպես չէր արտահայտել իմ մոտ։ Մի շաբաթ չէր անցել, քրիկներից մեկը իրենց տուն հրավիրեց, եղբայրներով իրենց տանն էինք, և ընդդեմ էլ էլի մենք աղոտ, երբ որ եղավ, դարձյալ այդ նույն լեցունությունը ես ապրեցի ու բոլորն էլ ասենք տեսան, որ իսկապես Աստված օրհնել է ինձ և ինձ Սուրբ Հոգով է լցրել։ Եվ այդ ժամանակից սկսած իմ փափակն ու մղումն է եղել նաև ավետարանի մյուս հատվածները հասկանալ, որ Աստված ուզում է, որպեսզի մենք թույլ տանք, որպեսզի մեր կյանքում գործի, և մասին ես խոսել եմ, և դրա մասին էլի դեռ պիտի խոսեմ, թե ինչ է նշանակում Սուրբ Հոգով աղոթել և Սուրբ Հոգով խոսել։
Եվ այսօր շնորհակալ եմ Աստծուց, որ Աստված իմ ներսում հոր և որդու անունից իր հոգով ինձ առաջնորդում է ամեն կյանքիս մեջ իմ ամեն դրվագներում, հորդորելով, սովորեցնելով և խրատելով։ Եվ սրանք ոչ թե ես ասում եմ ուղղակի միայն մտքիս բերելով ինչ-որ բառեր և այլն, այլ ուղղակիորեն լեզուներով խոսքը հստակ ինձ ասելով և Սուրբ Հոգով խոսքը հստակ ինձ իմ ներսից ասելով առաջնորդում ենք։ Փառք եմ տալիս Աստծուն այս վկայության համար, որ հասցրեցին ձեզ, նրանք էլ ովքեր Սուրբ Հոգով չեն մկրտված, թող խնդրեն Աստծուն և իրենց անձերը ամբողջովին Աստծուն հանձնած լինելով, վստահեն, որ Աստծու հոգին երբ տիրի իրենց լավագույնս իրենց կյանքում կառաջնորդի և միայն այդպես է հնարավոր հասնել հոգևոր օրհնյալ վիճակի։ Տերը օրհնի բոլորիդ։ Մաղթում եմ բոլոր Սուրբ Հոգով մկրտվածներին Աստծո հոգով առաջնորդվել, լսել նրա ձայնը, իսկ նրանք, ովքեր չեն մկրտված, լեզվեն Սուրբ Հոգով և առաջնորդվեն նույն հոգով։ Եվ մինչև մեր կյանքի վերջը հավատարիմ մնալով նրան, մենք առաջնորդվենք իրա հոգով։ Ամեն։